Հենրիկ Նալբանդյանը սուլեց, Նոան սկսում է այս խաղը դաշտի կենտրոնից, մեկ խաղ է Ռուի Մոտայի գլխավորությամբ Նոան անցկացրել Հայաստանի պրեմիեր լիգայում, Գյումրիում 5 անպատասխան գնդակ ուղարկելով Շիրակի դարպասը Նոպեներից Հայաստանի։ Ազգային հավաքականի պաշտպանը մեկնարկային կազմում է, խորքից լավ փոխանցում Չինարի, Մատեուս Սայաս, Սայաս, մտավ Տուգանային հրապարակ, Սայաս 11 մետրանոց, Հենրիկ Նալբանդյանը ցույց է տալիս 11 մետրանոց նշակը։ Սուլում է Հենրիկ Նալբանդյանը, Մատեուս Սայասն դեմ Արման Ներսեսյանի, Սայաս եւ դիպուկ է արվածում բրազիլացի, շատ լավ կատարեց։ Ան բացում է հանդիպան անշիվը, 6-րդ գոլ Հայաստանի փլոշադնին է առաջին րոպեներից դարպասում, եւս մեկ անգամ շատ վստահ արվածը Մատեուս Սայասի։ Փլոշադնի Սլիեմայդը Էլոյան կորցրեց արձակվողը, արված ենք տեսնում ամեն դեպքում։ Սալու Սիլվա, Ավանեսյան մտնում է Տուգանային հրապարակ, Ավանեսյան կենտրոն ուղարկեց Իմրան Օլադումար եւ ինչ դիրքից է վրիպում, շատ լավ Գրենիկ Պետրոսյան, արվածում է Գրենիկ Պետրոսյանը եւ ձգվեց ու հեռացնում եւ ինչ որտեղ կանգարի նաեւ ֆուտբոլիստերին, խնդրեմ ակցիոնը հակագրո, այա Սերալ Չինարի, Չինարի եւ ինչ դիրքից է վրիպում, փոխանցում կենտրոն, տարավ Չինարին, Էրալ Չինարի անդրադարձ եւ գնդակը չի հայտնվում դա Պեդրո, փոխանցում բարձրից Գոնսալո Սիլվա եւ գեղեցիկ ցածկ արման գրոհը բկմային Արեք Հովանիսյան, արվածում է, ինչ գոլ կլիներ Արայք Էլոյան, դակը մտցնելու խաղի մեջ ռիսկային էր, սխալվում է դարպասապան Արեք Հովանիսյան, Արկյաններ անց այդ փոփոխության մասին կխոսեմ, նո այ դարպասում Ալեքսեյ Պլոշադնին է 92 համարի մարզաշապիկով ձախից, պաշտպանության Մարկոս Պեդրո համար 6 աչից, Բրայան Մենդոզա 14 կենտրոնում, թիմի ավակ Գոնսալո Սիլվա 37, հետևենք նո այ գրոին Արտյոմ Ավանեսյան, Գրենիկ Պետրոսյան եւ անկյունային է վաստակում Նոան, Ացյանը խլեցին գնդակը պաշտպանները, Խամոյան կենտրոնով արված եւ Ալեքսեյ հասկացավ ինչ տեղի ունեցավ։ Եվ կարևորն այն է, որ ամեն ինչ կարքին է ու շարունակվում է հանդիպումը, Մատեուս Սայաս, Գրենիկ Պետրոսյան եւ գրավում է դարպասը Գրենիկ Պետրոսյանը ու չի տոնում խփած գոլը, շատ խաղալը բկմայում, պատմությունն այլ էր, բնականաբար Գրենիկ Պետրոսյանը խաղ ժամանակի խնդիր չուներ, եւ նոա տեղափոխվելուց հետո առաջին գոլն է խփում, գլեց գնդակը ճիշտ է, այն արագ Բաշոյանի մոտ հայտնվեց Լևոն Բաշոյան 11 մետրանոց, Իգնալ Նալբանդյանը շատ մոտ էր, առան սպասենք կրկնապատկերի, փախցրեց գնդակը Բաշոյանը, սա ընդհանրապես քննարկելու չէ, տարել էր գնդակը, փորձում էր հասնել եւ Պլոշադնիի հարվածը, մրցաշրջանում Սուլիչի ձայնը լսում ենք, Էլոյան եւ հաշիվը կրճատված է 1-2 բկմանոա, շատ արդյունավետ 1, ցավոք նոայ գլխավոր մարզիչը այս Սիլվա, Սիլվա Սոն կրկին մտավ Տուգանային հրապարակ, Արտյոմ Ավանեսյան անկյունային փրկում է Արջորջանում մեր առաջնության, արված Արտակ Դաշյան կարող էր գոլի եղինալ ֆուտբոլիստ համարել, այսօր խաղում է մաքուր հնակետայինի դիրքում, հաճախ տեսնում ենք կենտրոնական բարձից փոխանցում եւ փրկում է Պտեուս Սայաս, արվածում է Այասը ոտնաթաթի դրան Խուդավերդյանի, փոխանցումը Պտեուս Սայաս եւ արված ու փրկում է Արման Ներսեսյանը, ով չէ վերջ բավականին ուժեղ մրցակցի դեմ, որքան էլ այդ մրցակիցը ռոտացիոն կազմով էր խաղում, ավարտվում է հանդիպումը, սոլում է Հենրիկ Նալբանդյանը, հաղթում է Նոան 2-1 հաշվով Հայաստանի պրեմիեր լիգայում 2-րդ անընդմեջ հաղթանակը, եւ ավարտվում է նաեւ մեր ուղիղ հեռարձակումը, հարգելի հեռուստադիտողներ։